Yeşil, eşil, yaşil. Թալինի տարածաշրջանի կակավազոր գյուղը տեղացիներն այսպես են անվանել մինչև 1946 թվականը։ 320 տնտեսություն ունեցող այս գյուղում զբաղվում են ծխախոտագործությամբ, պտղաբուծությամբ, մշակում են բանջարաբուստանային կուլտուրաներ, բուծում խոշոր ու մանր եղջերավոր անասուններ։ Վարդանյան ընտանիքն այն քչերից է, ով դեռևս անասուններ չի պահում, չունի մեծ հողակտոր։ Սա տանտիրոջ խոսքով ժամանակի խնդիր է։ Ընտանիքը միայն վերջերս է այս տուն տեղափոխվել։ Արծվիկ Վարդանյանը վաղ տարիքում կորցրել է հորը, քրոջ ու եղբոր հետ մեծացել ծայրահեղ ծանր պայմաններում։ Երեխաների խնամքով միայն մայրը տիկին գեղեցիկն է զբաղվել։ Երբ Արծվիկ Վարդանյանն իր սեփական ընտանիքն է կազմել, 12 տարի շարունակ եղբոր ընտանիքի հետ ապրել է նույն փոքրիկ բնակարանում։ Նոր կացարան ունենալը ընտանիքի համար հեռավոր ու անհաս երազանք էր թվում։ Կառուցենք հավատով տնաշինական ծրագրի ղեկավարներն ուսումնասիրելով ընտանիքի սոցիալական պայմաններն ընդառաջեցին նրանց։ 2009 թվականին սկսվեցին տան շինարարական աշխատանքները։ Կառուցեցինք մինչև երկրորդ հարկն էլ այդպես պանել ներդրեցինք, մնացած աշխատանքներ իհարկե մենք ներդրում արեցինք 10%, այն մնացածն էլ արդեն իրանք ներդրում տվեցին 3 միլիոն դրամ ու փառք Աստծո, տղասել ինքը շնորք ունի, ինք իր ուժերով, միասնական տենց ուժերով մենք կառուցեցինք։ Շին աշխատանքներին մասնակցեցին արտերկրից ժամանած կամավորները, տան անդամները մեծից փոքր։ Վարդանյան ընտանիքն իր բնակարանամուտը տոնեց տնօրինակի արարողությամբ։ Աշտարակի Սուրբ Մարիանը, եկեղեցու ծիսակատար քահանա, Տերղևոն քահանա Գապոյանն օրնեց տան աղը, հացն ու ջուրը։ Տերհայրը օրնված ջուրը խաչաձև ցողեց բնակարանի անկյուններն ու ընտանիքի բոլոր անդամների համար օրհնություն հայցեց տիրոջից։ Ամեն մի հայորդի նման սպասումն ու ակնկալիքն ունի։ Իր գլխավերևում ծածկ ունենալու, աստորնությամբ տունը կառուցելու և իր բնակությունը հաստատելու։ Տանտերերը տոնական այսօրը հյուրեր ունեին։ Ֆուլեր տնաշինական ընկերության աշխատակիցներն ու կամավորներ տարբեր երկրներից եկել էին կիսելու Վարդանյանների ուրախությունը։ Ծրագիրը գործում է մեր թիմի համար 2000 թվականից ի վեր Ֆուլերում։ Ֆուլեր կենտրոնում շարունակեցինք 2008-ից հետո և գումարային տեսքով սա արդեն 106-րդ տունն է այդ ծրագրի։ Սա շատ ոգևորիչ օրինակ է շատերի համար, որ ոչ մի պարագայում հույսը կորցնել պետք չի։ This is my 7th year coming to Armenia to build houses. Արդեն 7 տարի մասնակցում եմ այս ծրագրին ու ամեն տարի վերադառնում եմ, քանի որ ի վիճակի եմ օգնել այն մարդկանց, ովքեր ունեն իմ կարիքը։ Լիարժեք եմ զգում ինձ, երբ տեսնում եմ արդյունքը, երբ տեսնում եմ այն մարդկանց աչքերն, ովքեր տուն ձեռք բերելով ստեղծում են իրենց ապահով ապագան։ Մեծերից ոչ պակաս ուրախ էին փոքրիկները։ Գեղեցիկը, որ արդեն որոշել է մանկական բժիշկ դառնալ, ուրախ է, որ արդեն ունի իր սեփական սենյակը։ Այդ մասին նա անգամ չէր էլ երազում, երբ բնակվում էր հորեղբոր տանը։ Որ սկսել ենք տուն պատրաստելը, շատ էի ուրախացել, որ արդեն առանձին սենյակ եմ ունենալու։ Ասել եմ հայրիկս մարիկիս, որ մանշակագույնի 3 երանգներ ներկեն, և նրանք էլ չմերժեցին։ 100 քառակուսի մետր տարածք զբաղեցնող այս տունը գտնվում է գյուղի ամենագեղադիր վայրում։ Հենց այստեղ սկսել տուն շինել, որտեղ բնությունը շատ եմ սիրում, առանձին, ծորի բերան, երևի հիասքանչ տեղ։ Որոշել եմ տարիների ընթացքում ծառներ աճեցնել, այս հիասքանչ բնություն սարքեմ այս ծորի բերանը։ Արծվիկ Վարդանյանը քանդակագործ է, իր գործիքներն ու նյութերը դեռևս նոր տուն չի տեղափոխել, հարմար անկյուն չի ընտրել արհեստանոցի համար։ Այս խաչքարն էլ Բաքում է քանդակում։ Երբ ունես քո սեփական տանիքը, մնացած հարցերն արդեն հեշտ լուծելի են, ասում է Արծվիկ Վարդանյանը։